Ձեր ժամանակը շատ չեմ խլի, ուղղակի կարճ անդրադարձ երեկվա քննարկմանը, որևէ այլ հարցի չեմ անդրադառնա, ուղղակի հանուն արդարության, հանուն պատմության երեկ մի մեղադրանք հնչեց դաշնակցական պատգամավորների եւ դաշնակցության հասցեին, որ կուզեի անդրադառնալ։ Կյանքը ինչ հետաքրքիր բան է։ Ամբողջ կյանքը դաշնակցության շարքերում քո զինակից ընկերների հետ պայքարես հանուն մարդկային արդարության, ցեղասպանության միջազգային ճանաչման։ 2006-ին Ստամբուլում Էրդողանի ներկայությամբ քո ժողովրդի պահանջները բարձրաձայնես։ Հայ-թուրքական հաշտեցման հանձնաժողով ձևավորման ժամանակ, որի մեջ էր երիտասարդական նախաձեռնությունների այսօրվա վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը, ի դեպ, որքան հիշում եմ, Վահագն Ալեքսանյանը նաև պայքարում էր այդ ժամանակ Արայիկ Հարությունյանի դեմ, պայքարեց այդ ամեն ինչի դեմ։ Գյուլի գալու դեմ քո դաշնակցության համաշխարհային շարքերով պայքար մղես, տասնյակ հարյուրավոր դաշնակցականների հետ հացադուլ անես, միակ հեռուստաընկերությունը ղեկավարեց, որ ֆուտբոլային դիվանագիտության դեմ էր խոսում, որը ահազանգել էր Ծիծեռնակաբերդ լույսերն անջատելու, հետո ահազանգել էր ֆուտբոլի մեր զինանշանի վրայից ֆեդերացիայի Արարատի հանելու, որը պարզված թյուրիմացության հետևանք է, ու գան այստեղ քեզ մեղադրեն այդ ամեն ինչի մեջ։ Լավ էլի։ Գոնե այդ մեկը չէ։ Ընդ որում մեղադրողը ոչ թե քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարն է, ոչ թե Լուսավոր Հայաստան կուսակցության հիմնադիր անդամներից մեկը եւ պատգամավորն է, այլ 2010-11 թվականին այդ օրվա իշխանության մոլի պաշտպան ՀԺԱՄ կուսակցության երիտասարդական թևի ղեկավար Հայկ Կոնջորյանը։ Այստեղ պարոն Բագրատյանը լավ կհիշի։ ՀԺԱՄ կուսակցությունը բոլորին էր հայտնի էր, որ իշխանության խոշորագույն գործարարներից մեկի Բարսեղ Բեգլարյանի հովանավորությունն էր վայելում։ Այսքան, շնորհակալ եմ։